Հրաչ Մուրադյանը ջերմ տեսանյութ է հրապարակել իր զոհքանչի մասնակցությամբ։ Տեսանյութինքից Հրաչը շնորհավորել է նրա ծննդյան առիթով։ Հաղորդավարը գրել է նաև հետևյալը. Այսօր զոհքանչի ծնունդն է։ Մոմի ջան, ծնունդդ շնորհավոր լինի։ Քո հետ պատերազմը կգնամ։ Ի դեպ, տեսանյութում զոհքանչը համբուրում է Հրաչին, ապա ասում է հետևյալը. «Կյանքիդ մեռն է»։ Ավելենք, որ Հրաչի կնոջ ընտանիքն իրանախային, ովքեր բնակվում են Միացյալ Նահանգներում։ Հաղորդավարը շատ ջերմ հարաբերություններ ունի նրանց հետ։ Հրաչը հաճախ է հումորային դրվագներ ներկայացնում իրենց առօրյայից։ Նշենք, որ Հրաչի կինը և դուստրը բնակվում են Միացյալ Նահանգներում, Հրաչի խոսքով, հետագայում ապրելու են երկու երկրում։ Ի դեպ, մի շրջան Հրաչը չէր հրապարակում կնոջ լուսանկարները, ինչից հետո շատերը կարծում էին, թե իրենց ամուսնությունը կեղծ է։ Ներկայումս Հրաչը թաքցնում է դստերը, խնդրելով հարգել իր և կնոջ որոշումը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։